Ողջույն ձեզ, սիրելի ուղդիրներ, այսօր պիտի շարունակենք կարդալ երջանկահիշատակ Շնուդա երրորդ պատրիարքի գիրքեն «Համեմատական աստվածապանությունը»։ Մկրտությունը հոգևորականի գործն է։ Մկրտությունը պետք է կատարվի իրավասու հոգևորականի կողմից։ Սուրբ գիրքը ցույց է տալիս, որ Տեր Իսուս Քրիստոսը մկրտելու բարդականությունը հանձնեց ոչ թե հասարակ ժողովրդին, այլ իր սուրբ առաքյալներին։ Նախքան համբարձվելը, նա ասաց նրանց. «Գնացեք այսուհետև, աշակերտ դարձրեք բոլոր հեթանոսներին, մկրտեցեք նրանց հոր, որդու և Սուրբ Հոգու անունով»։ Մատթեոս 28:19։ Սա հաստատվում է նաև Մարկոս 16:15-16 համարներով։ Գործ առաքելոցից հստակ երևում է, որ առաքյալներն էին, որ ստանցնեցին մկրտության գործը վաղ եկեղեցու տարածման դարիներին։ Այսուհետև նրանք այս բարդականությունը հանձնեցին իրենց աշակերտ եպիսկոպոսներին, ովքեր էլ իրենց հերթին այն փոխանցեցին կահանաներին։ Այս իսկ պատճառով մենք չենք ընդունում ոչ հոգևորական անձի կողմից կատարված մկրտությունը։ Մկրտարար հոգևորականը պետք է լինի օրինական, այն իմաստով, որ ծեռնատրելու իշխանություն ունեցողի ցերկը պետք է դրված լինի նրա վրա։ Նա չպիտի լինի նաև գարգալուց արված կահանա, այլ մեկը, ով ունի սուրբ խորհուրդները կատարելու կահանայական իրավասություն։ Մկրտության բոլոր ներգործությունների մասին խոսելուց հետո, որոնց չեն հավատում մեր բողոքական եղբայրները, այլ դրանք վերակրում են միայն հավատին, նաև բացատրելուց հետո, որ մկրտությունը միայն հոգևորականի գործն է, մենք կարող ենք հետևյալ հարցը լսել. ինչու եք դուք վերամկրտում ուղղապար եկեղեցուն միացող բողոքականին։ Պատասխանում ենք. Մենք նրան տալիս ենք այն բոլոր հոգևոր կանցերը, որ նա չի ստացել, երբ մկրտվել է բողոքական եկեղեցում։ Մենք հարցնում ենք նրան. «Մկրտվելիս արդյոք ընդունել ես փրկություն, ընդունել ես արդարացում, վերածնում և մեղքերիտողություն, մկրտվելիս հագել ես Քրիստոսին, վերստին ծնվել ես»։ Եթե այս շնորից որևէ մեկը չես ստացել բողոքական եկեղեցու մկրտությամբ, քանի որ չէիր հավատում, որ դրանք ընդունվում են մկրտության ժամանակ, հետևաբար մենք քեզ պիտի տանք այն շնորները այն մկրտության միջոցով, որն ունի այս բոլոր ներգործությունները։ Մի ուրիշ կարևոր պատճառ է այն, որ, ինչպես արդեն նշել ենք, մենք ընդունում ենք միայն այն մկրտությունը, որը կատարվել է իրավասու հոգևորականի կողմից, իսկ բողոքականները չեն հավատում ոչ խորհրդակատար մարդկահանային, ոչ էլ մկրտությանը իբրև եկեղեցու խորհրդի։ Հետևաբար այսպիսի մկրտությունն ընդունելի չէ մեզ համար։ Ինչ որ մենք անում ենք, ոչ թե վերամկրտություն է, այլ նոր անդամի մկրտություն կատարված հոգևորականի կողմից, և այն ունի փրկության անրաժեշտ բոլոր հոգևոր ներգործությունները, առանց որոնց մկրտվողը չի կարող փրկվել։ Թեև նախկին փողոքական մկրտությունը կատարվել է Սուրբ Երրորդության անունով, սակայն այն զուրկ է եղել երեք կարևոր պայմանից. առաջին, այն չի կատարվել իրավասու հոգևորականի կողմից, երկրորդ, այն եկեղեցու խորհուրդ չի համարվել, երրորդ, այն չի ունեցել հոգևոր ներգործություններ։ Մկրտության անհրաժեշտությունը։ Մենք տեսնում ենք, որ քրիստոնեության սկզբնավորումից ի վեր մկրտության անհրաժեշտություն է եղել անհատի հավատքի գալուց ամիջապես հետո ըստ Տիրոջ հրամանի և գործնական կիրառության։ Տերը պատվիրեց իր առաքյալներին ասելով. «Գնացեք այսուհետև, աշակերտ դարձրեք բոլոր հեթանոսներին, մկրտեք նրանց հոր, որդու և Սուրբ Հոգու անունով»։ Մատթեոս 28:19։ Այլև ասած, «Ով հավատա և մկրտվի, կփրկվի»։ Մարկոս 16:16։
Եթե մը գրդությունը միայն մի նշան լիներ, դերը դրան այս մեծ կարևորությունը չէր դա։ Իսկ ինչ վերաբերում է մը գրդության խորսնական գիրարմանը, ապա երբ հոգեկալստյանը օրը հրյաները հավատացին, Սուրբ Պետրոսն ամիջավես նրանց մը գրդության հրավիրեց։ Նա ասաց. «Աբաշխարեք և թող ցեզանից յուրաքանչյուրը մը գրդվի դեր Հիսուս Քրիստոսի անվամբ մեղքերի թողության համար»։ Քործ 2:37-38։ Այդ օրը 3000 հոգի մը գրդվեց, թեև անգասկաց այդ քանին մը գրդելը հոգնեցուցիչ և դժվարին քործ էր, և պետք է որ շատ ժամանակ խլեր։ Եթե մը գրդությունը խիստ կարևոր չլիներ, առաքյալներն այն չէին կատարի։ Եթե միայն հավատը բավական էր, ի՞նչ կարիք կար այդ հազարավոր հավատացյալներին մը գրդել։ Առաքյալի համար ավելի թյուրին կլիներ ասել, քանի որ այժմ հավատում եք, եղբայրներ, փրկություն եք ընդունել, գնացեք, այս կանը բավական է, տիրոջ օրհնությունը ձեզ հետ։ Նույնը պատահեց նաև Եթովացի ներքինուն, ով հավատքի քալուց ամիջապես հետո ինքը խնդրեց մը գրդվել։ Նա մը գրդվեց Պիլիբոսի ձեռքով և ուրախությամբ շարունակեց իր ճանապարհը։ Քործ 8:36-39։ Դարոնացի Սավղոսը հավատքի քալուց և գանչվելուց ամիջապես հետո մը գրդվեց մեղքերից մաքրվելու համար։ Քործ 22:16։ Պիլիբոսի Փանդաբեդը հավատալով ամիջապես մը գրդվեց իր ողջ ընտանիքով։ Քործ 16:23։ Ձիրանավաճար Գերբազ վաճարող Լիթյան հավատքի քալուց հետո մը գրդվեց իր ամբողջ ընտանիքով։ Քործ 16:14-15։ Երբ Կորնելիոսը հավատաց, Պետրոս Արաքյալը մը գրդեց նրան, բոլոր նրանց հետ, որ լսեցին պատկամը, ասելով. «Միթե կարող է մեկը արգելել ջուրը, որ չմը գրդվեն սրան, ովքեր Սուրբ Հոգի ստացան, ինչպես մենք»։ Քործ 10:47։ Եթե փրկությունը ցերկ է բերվում միայն հավատով, ինչու էին այդ բոլոր հավատացողները մը գրդվում։ Մը գրդություն ընկղմամբ Սուրբ Գիրքը Սուրբ Գիրքը հստակորեն ցույց է տալիս, որ մը գրդությունն իրականացվում է ընկղմամբ և ոչ թե ծողմամբ։ Նույնիսկ Հովանես մը գրչի ժամանակ, որովհետև դեր Հիսուսն ինքը ընկղմամբ մը գրդվեց, ինչպես ասում է Սուրբ Գիրքը. «Երբ Հիսուսը մը գրդվեց, չրից ամիջապես դուրս եկավ»։ Մատթեոս 3:16, Մարկոս 1:10։ Երկրորդ. «Չրից դուրս եկավ» գործածվում է նաև Պիլիբոսի կողմից Եթովացի ներքինու մը գրդության բարակայում։ Քործ Արաքելոցն ասում է. «Երկուսն էլ իջան չրի մեջ, Պիլիբոսն ու ներքինին, և Պիլիբոսը մը գրդեց նրան, և երբ չրից դուրս եկան, Սուրբ Հոգին եկավ ներքինու վրա, և դիրոջ հրեշտակը հափշտակեց Պիլիբոսին»։ Քործ 8:38-39։ Սա մի ապացույց է, որ մը գրդությունն ընկղմամբ էր, որովհետև եթե այն միայն չրով ծողմամբ լիներ, Պիլիբոսը կբավարարվեր գարկի մեջ ներքինու վրա չուր ծողելով, և գարիք չէր լինի, որ երկուսով իջնեին չրի մեջ։ Երրորդ. Հունարեն «պապտոս» բառը նշանակում է ներգված, իսկ ներգումն անհնար է առանց ընկղման։ Չորրորդ. Մը գրդությունը Քրիստոսի հետ մերնել և նրա հետ թաղվել է նշանակում, ինչպես Արաքյալն է ասում. «Մը գրդությամբ թաղվեցինք նրա հետ մահվան մեջ»։ Ռոմայեցի 6:4 և «թաղվելով նրա հետ մը գրդության մեջ»։ Կողոսացի 2:12։ Թաղման գործողությունը հնարավոր չէ կատարել առանց հողի մեջ ընկղման, իսկ մը գրդության ավազանից դուրս գալը ցույց է տալիս Քրիստոսի հետ հարությունը առնելը նրա հետ մերնելուց և թաղվելուց հետո։ Մինչդեռ ծողումը չի կարող մահ և հարություն նշանակել։ Հինգերորդ. Մը գրդությունը վերստին ծնունդ է։ Ծնունդը մի մարմնից դուրս գալն է մի ուրիշ մարմնից։
Սա գարելի է դեսնել մգրդության մեջ, երբ մարդու մարմինը թուրս է գալիս ավազանից, իսկ ծողումը ձնվելու գործողությունը փնավ չի արդահայտում։ 6. Մգրդությունը մեղքերից լվացում է, ինչպես ասվեց Պողոս Արաքյալին, Կորց 22:16, և ինչպես ինք ևս գրում է Դիդոսին ուղված իր տխտում. Նա բրգեց մեզ վերստին ծննդյան լվացման ավազանի միջոցով, Դիդոս 3:5. Լվացման գործողությունը պահանջում է չրի մեջ դատախում և չի կարող կատարվել պարզապես ծողմամբ։ 7. Հին եկեղեցիներում կարելի է տեսնել ավազաններ, որոնք էլ ավացույց են, որ մգրդությունը հնում կատարվում էր չրի մեջ ընկղմամբ և ոչ թե ծողմամբ, քանի որ ծողման գործողությունը ավազանի գարիկ չունի։ Մգրդությանը վերաբերյալ վերջին տարբերությունը փողոցականների և մեր միջև մանգամգրդությունն է։ Մանգամգրդություն։ Փողոցականները մանուկներին չեն մգրդում, բնդելով մգրդվելուց առաջ հավատ ունենալու անհրաժեշտության վրա, ըստ Տիրոջ հետևյալ խոսքին. «Ով հավատա և մգրդվի կփրկվի»՝ Մարկոս 16:16, և հիմնվելով այն փաստի վրա, որ մանուկը չի հասկանում, թե մգրդության ժամանակ ինչ է կատարվում։ Ուստի նրանք բացականչում են, ինչպես կարող է մգրդություն կատարվել առանց հավատի կամ ըմբռնման։ Սակայն մենք բնդում ենք մանգամգրդության վրա հետևյալ պատճառներով, այ մենք մտահոգ ենք մանուկների հավիտենական կյանքի համար, որովհետև Տերն ասում է, եթե մեկը չձնվի չրից ու հոգուց, չի կարող մտնել Աստծո արքայությունը, Հովանու 3:5. Ուրեմն ինչպես կարող ենք արգելել երեխաներին մգրդվելուց և հանցնել նրանց Աստծո դատաստանին, եթե վերոյշյալ խոսքն ասելիս Տերը չբացարեց մանուկներին։ 2. Մգրդության միջոցով մենք մանուկներին հնարավորություն ենք տալիս ապրելու եկեղեցու կյանքով և վայելելու եկեղեցական խորհուրդները իրենց բոլոր ներգործություններով հանդերձ, ինչպես նաև աստվածային շնորհի ներգործություն իրենց կյանքում։ Այս կերպ մենք քերուսնականորեն պատրաստում ենք մանուկների հավատքի կյանքին, եթե մենք նրանց հանեինք եկեղեցու անտամակցությունից, զրգած կլինեինք հավատքից և այն միջոցներից, որոնցով շնորը գործում է։ 3. Տիրոջ խոսքը, «Ով հավատա և մգրդվի կփրկվի», վերաբերվում է մեծահասակներին, ովքեր ընդունակ են ըմբռնելու հավատքի նշանակությունը։ Հետևաբար, մենք չենք կարող մգրդել մեծահասակներին, քանի թեր նրանք չեն հավատում ըստ Տիրոջ խոսքին, Մարկոս 16:16. Իսկ ինչ վերաբերում է մանուկներին, նրանց համար ասված է Տիրոջ հետևյալ խոսքը. «Թույլ տվեք և մի արգելեք մանուկներին ինձ մոտ գալ, քանզի այդպիսիներին է երկնքի արքայությունը»՝ Մատթեոս 18:19-14. 4. Ինչ վերաբերում է հավատալու բարակային, ոչինչ չի խանգարում, որ մանուկները հավատն ընդունեն։ Նրանց հատուկ չեն մեծահասակների կասկածները, հարցակնությունները և պատճառաբանությունները։ Ուստի պատճառ չկա, որ երկնքի արքայության մաս կազմելուց նրանց զրկենք։ Նրանց մգրդելը համաձայն է ազատ բրկության սկզբունքին, որին հավատում են և որը մեծապես քարոզում են փողոցականները։ Եթե մենք ծայրահեղորեն ընդունենք հավատն իբրև նախապայման, մգրդությունից պիտի զրգենք նաև շատ մեծահասակների, ովքեր մտավոր այնքան կարողություն կամ հասոնություն չունեն ըմբռնելու հավատքին վերաբերող սկզբունքներն ու խորությունները, ինչպես նաև շատ հասարակ գյուղացիներ, բանվորներ, անքրակետներ, թերի գրթություն ունեցողներ և նրանք, ովքեր խիստ սահմանապակ մտավոր կարողություն ունեն մտնելու աստվածաբանական խնդիրների խորքը,
որը պետք է լինի այսպիսի անցանց հավատի ընդունելի չափը։ Մենք պետք է մկրտությունից նրանք զրգենք, ինչպես մանուկներին։ 6. Ոմանք հարցնում են. Իսկ ինչ կարող է պատահել, եթե մանուկը մեծանալով մերժի հավատքը։ Նա կլինի ինչպես հավատուրացը։ Նա իր ազատ կամքով կարող է մերժել մկրտության ժամանակ իր ընդունած շնորը։ Սակայն մենք պիտի կատարենք նրա հանդեպ մեր պարտքը։ Նա կլինի ինչպես մեկը, ով Սուրբ Հոգով սկսելով, այժմ փորձում է ավարտել մարմնով։ Քաղաքացիս 3:3 Սակայն ավելի հավանական է, որ եկեղեցում մկրտված և նրանում գենցաղավարող մարմնները, որ վայելում են նրա շնորհարիտ միջոցները, խեղման վտանգին նվազ ենթակալինեն, քան նրանք, որ մինչև չափահաս դառնալը մնացել են առանց մկրտության։ 7. Մանգամկրտություն մերժողները պաստորեն մերժում են փրկության համար մկրտության անհրաժեշտությունը, Մարկոս 16:16, որովհետև եթե նրանք իրապես հավատում են փրկության համար մկրտության անհրաժեշտությանը, ապա վտանգավոր է մանուկներին փրկությունից զրկելը։ Քանի որ փողոքականները բնդում են, որ հավատը փրկության պայման է, իսկ մանուկները հավատ չունեն, ապա ըստ նրանց ինչ է սպասում չմկրտված և անհավատ մանուկներին, արդյոք պիտի փրկվեն առանց մկրտության, հարցը մնում է անպատասխան։ 8. Մենք մանուկներին մկրտում ենք, որովհետև Սուրբ Գիրքն է այս մասին բարձրորոշ վկայություններ բերում, երբ հիշադակում է ամբողջական ընտանիքների մկրտության մասին կամ մեկ անձի իր ողջ ընտանիքով։ Անմտություն կլիներ մտածել, թե այդ բոլոր ընտանիքներում մանուկներ չկային։ Բազմաթիվ օրինակներից բերենք մի քանիսը։ Ֆիլիպոսի փանդապետին մկրտելիս Սուրբ Պողոսն ու Սուրբ Շիղան ասացին նրան. «Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին և կփրկվեք դու և քո ամբողջ տունը»։ Կորց 16:31 Սա նշանակում է, որ պանդապետի հավատը պիտի լիներ նրա ամբողջ ընտանիքը դեպի փրկության դանով առաջին քայլը։ Ահա թե ինչու դրանից ամիջավես հետո ասվում է, «Եվ Աստծո խոսքը պատմեցին նրան և նրա տանը գտնվող բոլոր անձանց»։ Եվ այնուհետև գիշերվա նույն ժամին ամիջավես մկրտվեցին նա և նրա ամբողջ ընտանիքը, Կորց 16:32-33 Նաև նրան ամբողջ ընտանիքի խոսքը առանց որևէ բացառության նշման ցույց է տալիս, որ մանուկները նույնպես մկրտվել են։ 2. Ձիրանավաճար Լիթիայի մկրտության մասին աստված է. «Մկրտվեցին նա և նրա ընտանիքը»։ Կորց 16:15 3. Պողոս Արաքյալն ասում է. «Մկրտեցի նաև Ստեփանոսի ընտանիքին»։ Այբ Կորինթացիս 1:16 Կարող էին արդյոք այս բոլոր ընտանիքներն առանց մանուկների լինել։ 4. Սուրբ Գիրքը չի նշում, թե Հոգեկալստյան օրը մկրտվածների մեջ մանուկներ չգային։ Մանգամրդությունը գիրարվել է հին ժամանակներից ի վեր, ինչպես հայտնի է Օգոստինոսի և Հերոնիմոսի միջև եղած դարացայնությունից, հոգու ծակման վերաբերյալ, թե այն ձնվում է, թե ստեղծվում։ Օգոստինոսն ասում էր, որ այն ձնվում է մարդու հետ, իսկ Հերոնիմոսը թե ստեղծվում է։ Օգոստինոսը հարցնում է. «Եթե հոգին ստեղծվում է, ապա չի ժառանգում ատամական մեղքը»։ Ուրեմն ինչու ենք մկրտում մանուկներին։ Հերոնիմոսը չի կարողանում այս հարցին պատասխանել։ 10. Սուրբ Գրքում չկա որևէ համար, որ արգելի մանգամկրտությունը։ 11. Ինչ վերաբերում է հավատի բարակային, մանուկը մկրտվում է իր ծնողների հավատով։ Սա սկզբունքորեն ունի շատ օրինակներ Սուրբ Գրքում։ 1. Ինչպես արդեն նշել ենք, դրպատությունը խորհրդանշում է մկրտությունը։
Տլպատվածը համարում էր Աստծո ժողովրդի անդամ ըստ Աստծու և Աբրահամի միջև գնքված ուխտին, ծննդոց 17:11. Տլպատությունը սովորաբար գադարվում էր ծննդից հետո 8-րդ օրը ըստ Աստծո հրամանին, ծննդոց 17:12. 8-օրական մանուկը ինչ կարող էր հասկանալ Աստծո և Աբրահամի միջև գնքված ուխտի վերաբերյալ? Որքանով էր նա դեղյակ Աստծո ժողովրդին անտամակցելու իրողության? Անգասկաց, նա այս մասին բնավ հասկացողություն չուներ, այլ տրպադվում էր այդ ուխտի հանդեպ իր ծնողների հավատով։ Իր ծնողների հավատով նա դառնում էր Աստծո ժողովրդի անդամ և գրողն այն խոստումների, որոնք Աստված տվեց մեր հայր Աբրահամին։ 2. Գարմիր ձովով անցնումը մկրտության մի խորհրդանիշ էր կամ հենց մկրտություն, ինչպես Պողոս Արաքյալը բացատրում առաջին Կորինթացիս 10:2. Դա փրկություն էր Փարավոնի ծառայությունից որպես խորհրդանիշի մեղքի, սատանայի և մահվան ծառայությունից փրկության։ Գարմիր ձովն անցան մեծահասակները, ովքեր գիտեին Աստծո Մովսես Մարգարեին տված խոստման մասին։ Նրանք գիտեին, թե ինչպիսին էր իրենց ըստրկությունը Պարավոնի և թե ինչպես Աստծո զորեղ ձեռքով փրկվեցին դրանից, անցնելով Գարմիր ձովը, մկրտվելով։ Սակայն ինչ կարելի է ասել ձովը կտրող մայրենի և հայրերի քրգին գտնվող մանուկների մասին։ Անշուշտ նրանք ծառայությունից բրգվեցին ու մգրդվեցին, սակայն իրենց ծնողների հավատով, քանի որ իրենք չէին հասկանում, թե ինչ էր տեղի ունենում։ 3. Մեկ այլ լավ օրինակ է մանուկների բրգությունը զատկական 40 արյամբ հրեշտակի ձեռքով, ով սպանեց Եգիպտոսի բոլոր արու անդրանիկներին։ Դերը հրամայեց Մովսեսին մորթել մեկ դարեկան և առաջ չունեցող արու այծ կամ քար և դրա արյունը կսել հրյաների դռների սեմերին և Պարավոնին ասելով. «Երբ արյունը տեսնեմ, ձեզ կբրկեմ»։ Ելք 12:13. Զատկական 40 արյունը խորհրդանշում էր Տեր Իսուս Քրիստոսի արյունը, որով մենք բրկություն ընդունեցինք, ինչպես Պողոս Արաքյալն է ասում, «Քանզի մեր զադիգը Քրիստոսը մորթվեց»։ Այբ Կորինթացիս 5:7. Եվ այժմ հարցնում ենք, ո՞րն էր զատկական 40 արյամ բրկված մանուկների հավատը։ Ինչ գիտեին նրանք Աստծո և Մովսեսի միջև եղած ուխտի կամ զատկի և զատկական 40 արյան միջոցով բրկվելու մասին։ Անդարագույս, նրանք ոչինչ էլ չգիտեին, բայց բրկվեցին իրենց ծնողների հավատով, ովքեր հավատացին զատկական 40 արյանը, նրա աստեցությանն ու կարևորությանը մահվանից բրկվելու համար։ Տլպատությամբ զատկական 40 արյամբ և գարմիր ձողով անցմամբ փրկված այս մանուկները այս բոլորի նշանակությունն իմանում էին ավելի ուշ, երբ մեծանում էին։ Իրենց մանուկ դարիքում նրանք ազատորեն ընդունել էին փրկություն իրենց ծնողների հավատով, ովքեր հավատացել էին Աստծո խոստումներին և մարդկանց հետ կնկված ուխտերին։ Իսկ մեծանալով նրանք այս հավատն ընդունում էին արդեն քորձնականապես։